Պարոն Հակոբյան, ինչպես նախապես հայտարարվել էր հունվարի 28-ին Հայ Հավաք Հանրապետության հրապարակում, այսօր դուք եւս այստեղ եք, ո՞րն է ձեր ակնկալիքը։ Իմ ակնկալիքը նաեւ որ յուրաքանչյուր մարդ, ով իրեն հայ է զգում, Հայ Հավաքին պարտավոր է ներկայանալու, որպեսզի միասին կարողանանք որոշենք հայազգի ապագան հետագայում։ Լուծումները ինչպես եք պատկերացնում, կարծես նպատակը մեկն է, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը հեռանալը, բայց դա նպատադրություն չունի եւ այսօր նորից Եռաբլուր Պանթեոն էր բարձրացել օրվա խորհրդով պայմանավորված։ Ես կարծում եմ ինքը օրվա խորհրդով չէր գնացել, երևի նորից Եռաբլուր գնացել էր, որպեսի ես իմ կարծիքով ծաղրանքի ենթարկեն ծնողներին, ում զավակները զոհվել են հանուն հայրենիքի, որովհետև եթե ինքը Մի փոքր մամուս, հասկացողություն, գիտակցություն, մարդկայնություն ունենար, շատ վաղուց ինքը այս աթոռից հրաժարվել էր, խնդրել էր, որ իրեն տան իր ցանկացած տեղը, ինքը այնտեղ բնակվի, իր հաճույքներով գժական զբաղվի, ու հնարավորություն տա ազգի խելացի մարդկանց այս հանդումբին հանելու մեր ազգին։ Պարոն Հակոբյան, դուք այդպես եք ասում, բայց շատերն էլ ասում են, որ նա պետք է կանգնի դատարանի առաջ, որովհետև այս պատերազմը բացառապես եղել է դավաճանությունների վաճառքի, այսպես ասենք, հա, եթե այդպես կարելի է որակել, հիման վրա, եւ այս պարտությունն էլ նաեւ այդ ամենի արդյունքն է։ Ինքը, ես կարծում եմ, ինքը արդեն վաղուց է դատարանի առաջ, Աստծո դատի դատարանի առաջ է կանգնած, որովհետև գիտեք ինչ, ինքը ասում էր, որ մինչև 30 թվականը 5 միլիոն բնակչություն ենք ունենալու, դեզ, դեմ, ես կում ենք ում, իսկ տարավ են ումից, որ հայազգը պետք է շատանար, են երիտասարդները, իսկ տարավ դրանց կոտորեց, որպիսի ոչ իրանք մնան, ոչ էլ իրանցից ծնված ապագա երեխաները ծնվեն։ Նախնական զրույցներում դուք ասում եք, որ ժամանակն է այլևս գործելու, ինչ պետք է իրականացնեն, որպեսզի ի վերջո Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Ես կարծում եմ, ես այդ հնարավորությունը չունեմ, որ կարողանամ ճիշտ բացատրեմ։ Իմ կարծիքով Քոչարյանի երեկվա ասուլիսը ամեն ինչ ասում էր, ու ժամանակին էլ ինքը որ կարողացել է ղեկավարի երկիրը, փոսից հանի երկիրը, այն մութ ու սուրբ տարիները վերածի լուսավոր երկրի, ինձ թվում է իր ասածը մի խոսքով մեղր խոսքին շաքարավազ չեն ցանում։ Այսինքն, գալով հայ երկրորդ նախագահի երեկվա հարցազրույցի, նա նաև նշեց, որ մասնակցելու է արտահերթ խորհրդարանական ընտրություններին, եւ ինչպես ինքը ասաց, մեջբերում եմ մասնակցելու ենք ու կրելու ենք։ Դուք եւս այսպես ասենք, հա, համախմբումը պատկերացնում եք բացառապես երկրորդ նախագահի շուրջ, եւ նա պետք է այսօր առաջին գիծ գա։ Ես կարծելու եմ կրելու է Նիկոլը, որովհետեւ ինքը վաղը կարող է հետո գաչ կրի, հետո ցեմենտ կրի, իսկ Քոչարյանը հաղթող եղել է, հաղթելու հաղթանակով էլ մնալու է։ Նախագահի խոսքերպես մեջբերեցի։ Գիտեք ինչ, այդ հաղթող բառը, որ Նիկոլը փչացրել է, ես կարծում եմ դրա համար է պարոն Քոչարյանը ասել կրելու է։ Հիմա համախմբումը, հա, համ կրելու ենք, համ հաղթելու ենք, համ ամեն ինչ, որովհետև գիտեք ինչ, ժամանակավոր լավ զգալով, դա ժամանակավոր լավ զգալ, դա հավերժ։ Այսինքն հիմա դուք նրա շուրջ եք պատկերացնում համախմբումը։
Եվ նա կարող է այսօր այս վիճակին զսվել։ Ես կարծում եմ, որ որ վարկյանին երկրորդ նախագահ, մեր գերագույն գլխավոր հրամանատարը ոտքի ելնի, ես չեմ կարծում, որ մի նորմալ հայ, գիտեք սպորտային լեզվով ասեմ, չեմպիոնից պետք է սովորել, իսկ ինքը չեմպիոն է, ու չեմպիոնի կողքը պետք է լինել։ Շնորհակալություն։